ովքեր ցույց տվեցին, թե ինչպիսին է հայ մարտիկը, հայ զինվորը, ովքեր բազմաթիվ սխրանքներ գործեցին, որ մեկը մեկից ուղղակի հուզիչ է, մեկը մեկից տպավորիչ է, թե ինչպես կարելի է սեփական կյանքը, թե ինչպես կարելի է հրամանատարը սեփական կյանքը զոհաբերի իր ենթականերին, իր զինվորների կյանքը ապահովելու համար։ Այս ամենը պետք է չմոռանանք, ժողովուրդ, այս ամենը պետք է պահենք մեր սրտերում։ Խնդրում եմ լռություն։ Կապիտան Ուրֆանյան Արմենակ Մերսի, Սլոյան Քյարամ Քալաշի, Աբաջան Ռոբերտ Ալեքսանդրի, Զորաբյան Անդրանիկ Ատոմի, Կիրակոսյան Հովսեփ Գեղամի, Թորոյան Հայկ Վահրամի, Ստեփանյան Մերուժան Արթուրի, Հակոբյան Ռաֆիկ Խլաթի, Ասադրյան Աղասի Սարմենի, Սահակյան Սարգիս Արմենակի, Մկրտչյան Նարեկ Վարդանի, Յուզիխովիչ Վիկտոր Ալեքսանդրի, Պետրոսյան Արտակ Այգավարդի, Աղաջանյան Միշա Կամոյի, Հայրապետյան Դավիթ Ռազմիկի, Կիրակոսյան Գոր Կարապետի, Գալստյան Հրաչ Վարդանի, Վարդանյան Գևորգ Գագիկի, Ղահրամանյան Հենրիկ Ռուդոլֆի, Միքայելյան Արամայիս Գրիգորի, Աբրահամյան Արամ Արայիկի, Զաքարյան Վահե Սամվելի, Գասպարյան Նորիկ Ժորայի, Գալստյան Սաշա Վաչագանի, Բերակչյան Տիգրան Էդուարդի, Ալեքսանյան Բագրատ Արթուրի, Սահակյան Ադամ Խաչատուրի, Հարությունյան Գրիգոր Գևորգի, Ներսիսյան Կարեն Արտակի, Գևորգյան Արտուր Գառնիկի, Սիմոնյան Ազատ Քաջիկի, Եսայան Ժորա Արթուրի, Օզմանյան Բորիս Ռաֆիկի, Առաքելյան Ալեքսան Գևորգի, Շահբազյան Աշոտ Կարապետի, Անդրեասյան Արման Սեյրանի, Սարգսյան Նորիկ Զավենի, Եղոյան Բենիամին Ներսիսի, Աբգարյան Տիգրան Արամի, Ալիխանյան Վլադիմիր Վարուժանի, Մկրտչյան Սասուն Ֆարադի, Մելքոնյան Գագիկ Սուրիկի, Սարգսյան Վրեժ Վարդանի, Աբրահամյան Հարություն Հովհաննեսի, Մուրադյան Հրաչիկ Սամվելի, Դանելյան Մարատ Ռաֆայելի, Գասպարյան Դավիթ Յուրիկի, Սիմոնյան Նվեր Սարոյի, Սահակյան Ղարիբ Հայասերի, Բալայան Ազնավուր Ռաֆիկի, Մայլյան Հովսեփ Ռաֆայելի, Թադևոսյան Վարդան Սուրիկի, Գրիգորյան Հայկ Ռոդիկի, Գրիգորյան Օնիկ Կարոյի, Պողոսյան Ռոման Վլադիմիրի, Մելքումյան Սուրեն Գրիշայի, Գրիգորյան Մաքսիմ Վագիֆի, Գրիգորյան Անդրանիկ Մարատի, Մկրտչյան Գեղամ Ռաշիդի, Մովսեսյան Ռուդիկ Բախշի, Ղարիբյան Հրանտ Սամվելի, Փարամազյան Յուրի Անատոլի, Մարգարյան Նոդարիկ Արտաշի, Նարինյան Վլադիկ Ստեփանի։ Հիմա ազատամարտիկների անուններն եմ ընթերցում։ Խալαφյան Սարգիս Լազրի, Գասպարյան Արմեն Կարլենի, Թովմասյան Մասիս Միքայելի, Հաջյան Նորայր Միքայելի, Իսկանդարյան Ռուբեն Աշոտի, Մղդեսյան Գևորգ Աշոտի, Աբրահամյան Ռոբերտ Աբրահամի, Խաչատրյան Սևակ Նորայրի, Դավթյան Կարեն Պարգևի, Արամյան Սուրեն Արթուրի, Ավետիսյան Գրիգոր Հերմոնի, Երզնկյան Մհեր Արամայիսի, Ավետիսյան Գառնիկ Համլետի, Մաթևոսյան Վարդան Լևիկի, Միրզոյան Մայիս Երջանիկի, Դանղյան Սերգեյ Գուրգենի, Բեգլարյան Արմեն Մինասի, Ասրյան Սեդրակ Սերգեյի, Նիկալյան Եղիշե Արտավազդի, Սարգսյան Դավիթ Բայբութի, Ալեքսանյան Էդուարդ Յուրիկի։ Մի քանիսը մնաց։ Հովհաննիսյան Արմեն Արեգի, Փարսադանյան Գագիկ Կոլյայի, Հովսեփյան Նիկոլայ Սարգսի, Ճարատյան Սուրեն Սիսակի, Գրիգորյան Վաղարշակ Թաթուլի, Խալափյան Վալերա, Խալափյան Ռազմելա, Խալափյան Մարուսյա։ Վերջին կարդացածները անմեղ մեր հայրենակիցներն էին, ովքեր իրենց տան մեջ ուղղակի մորթվեցին ադրբեջանցի ագրեսորների կողմից, որը ռազմական հանցագործություն է, եւ այստեղից կոչ ենք անում միջազգային հանրությանը, որ շատ հստակ դիրքորոշում հայտնեն եւ շատ կոնկրետ գործողություններ իրականացնեն։ Հարգելի հայրենակիցներ, ցավոք այսքանով չավարտեցինք եւ այսօր առավոտ եւս մի վատ լուր իմացանք, կրկին մեր հայրենակիցն է զոհվել, կապիտան Գաբոյան Արգիշտի Արծվին։ Պարտավոր ենք, խոնարհվում ենք մեր տղաների առաջ, անուն առ անուն ընթերցեցինք եւ սխրագործությունները, հիշատակներդ վառ, մեր քաջ տղեկ։ Փառք հերոս տղեքին! Փառք հերոս տղեքին!